Կեզիմատ բան ասեմ, վաբշես իրանց որ կրպում եմ, ես դաժե ցազրանում եմ որ կրպում եմ, ախպեր, հավասարվում եմ իրանց, ես դաժե պետի կպուրել չտամ իրանց։ Կոնը ման սաղ լիքը լավ տղեկը հասկանում են, էտի բոզի տղեր, ես լավ տղեմ, ճոգիր, մեր դեմը կայր են ընգեր, չեն կրպի, ախպեր, ինչ կրպեն մեր դեմը ընգեր, մեր դեմը չեն էլ կայնի, որ կայնեն էլ, սենց չեն կրպում, սենց նայում ենք աշկերների մեջը, սիրտները ուտը տեղից ճաքում ա, սկսում են ախպեր, ուժը արդեն առաջարկություններ անել, մաման լավն ա, քուր ունեմ ախպեր, սա քաղաքը սխմել են, ասում ա, ախպեր, բայց դու էլ միած սխմի էլի, այսեն սա պատմում են ընկեր, մենք չենք էլ խփում իրան, չենք էլ կրպում ընկեր, այդ կրպող թռնողները ենց որ կան, ով էլ որ ինձի գիդի գիդի, ով չգիդի էլ ախպեր, տենց քո նման նայելու ա, տենալու ա, հասկանալու ա, ճոգիր, դա լավ տղեկը, քյալերի մասին չի խոսքը, մեկ էլ են բոզի տղեկի աբիժնիկ, սաղդել, այդ աբիժնիկներն էլ ապե գալու են ախպեր, եղել ա դեպքեր, եկել են ներերություն են խնդրի, ասել են ախպեր, բան են կարեք, փուր ենք տվե, հազար անգամ կներես, էլի քակենք Երևան, ասել եմ հարց չկա, ու սկսել են շփվել մեր հետ, այսինքն դաժե բոզի տղեն էլ հասկացել ա, որ ինքը բոզի տղա ա, բոզի տղություն ա, եկել ա ասել ա կներես, էլի մերկ պատ էֆիրի մեջը քեզի քուր եմ տվե, հասկանում եմ ով ես, ներերություն, եկել են դաժե տունս չոքե ներերություն են խսել, տանս մեջ, էդի սաղ գիտեմ, ինչ եմ ուզում ասեմ, ախպեր ջան, ոչինչ, դեմից մարդիկ չեն ճանաչում, ուրիշ կարծիք են կազմում, հետո հարցը նմեն զանգը, մեն հարց փորձ էս այնա կամ մտնում են Ստեփան, հասկանում են, այդտեղ սաղել մի քանի ամսվա մեջ, մի երեք ամսվա մեջ սաղ ու բիդիտ կանեն, որ մենք լավ տղենք, ճիշտ ապրում ենք պրիզելների մեջ, դաժե ստեղել, որ մարդիկ վախենում են ճշտից խոսան մաքրությունից ախպերներից, ես ասում եմ կլիրս ծծել եք, արա, մեկը բալտա տլնեք, մեկը ախպերների անուն տակ, մեկը տտե անուն գրեք, որ պեչի գրել, մեկը մյատ ախպորը անուն դնեք, դու պրոստ էտ ախպորը, որ ասում եմ, կաղա չջոգես, ինչ եմ ասում, վիթի ջոգող տղեքը ջոգում, բայց դու էլ վիթի ջոգող տղա ես երևում, ախպերներ անուն չեմ տալում, հա, ինչ եմ ուզում ասեմ, ապեր, այդտես լավ տղա եմ, ոչ օրենքից եմ վախենում, օրենքից որ վախենայի 90-րդ չէի դատպի, ոչ էլ դատվելուց եմ վախենում, թողան վեգալ են, տանեն դատեն, մեկա ճիշտը կաչատ եմ անելու, ճիշտը խոսալու եմ, ու սաղին էլ ասելու եմ, որ այս զիբիլներ, ճիշտ էսի ա, մարդկայինը, մաքրությունը, անուններ չեմ տալեմ, էլի, ոտեմ նկարեմ կցում են ես կոմենքում, կաղա ես էլ նկարեն։ Բարի օր, ախ։ Բարև ախպեր։ Հանունս Համո ա, Մուրցո ջան։ Ուրախ եմ Համո ջան, ցավը ջան, մի մանը տիկոյա Մուրցո են ասում։ Ուրիշ սայթ ա ախպերս էսի, պրոստը տենց ուզեցա կպնեմ մի հատ հետը խոսամ, շփվեմ, ծանոթանք։ Լավ է սարը, մերնեմ սարը, լավ է սարը ախպերս։ Գորս քեֆ, լավ ա, մերնեմ քեզ, չնայած որ չեմ կասկածում, որ սա լավ ա։ Անգեր սա լավ ա, ցավը տան, ապրես ախպերս։ Պիվեն տանում եմ մեյան եմ խմեմ, մոժորը կծելուց է թիմը մեյան եմ գալեմ, հա։ Մտած է գիժեմ, էլ է թմը մեզ կոմենքում գալեմ եմ, պրոստը մեզ կմանում չէ բլոք էլ։ Սախ կուրս ենք ես մոմենտների, ծախվերս սախ կուրս ենք։ Հախպեր ես, լավ ա Փոստը Շախպեր ջան, թե բան Ձիարշավարանի մոտ։ Հայր ջան, վրա։ Ահա, Ձիարշավարանի մոտ։ Վիշոտիններ է։ Չէ, բրատ, հենց Ձիարշավանի կողի ձիքշողների շենքի, շենքում։ Հա, Կարմիր Բլուրի կողը։ Այ ապրես, այ ապրես, բեզականում կայլ կատ է, հենց այդ։ Հա, հա, հաստաց, այ, դի ամեն օրվա ճամփին էլ է միշտ։ Հա, ծավը տախ։ Որ մասիս եմ դեմնում վարձով, ախպերս կապ չունի վարձով եմ թե ինտերնետնա, ովքի որ գալիս է Երևան, հա, որ պետի մտնեմ ծեր եթելիով իշնեի Մալացիայով, մտնում է դե բանով տեմ, ծեր մայլով էլի, հենց, գալիս է չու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 չ
տարեկան 30 տարեկան վախվա նկարներով է սերևի տեսը։ Հա, համեմատած sense մի ջայել է սերևում, էլի։ Տարիքի առումով էլի համեմատական հետո առաջ բան։ Կարա, կարա, ախպեր։
Արանի։ Համ է մատաս տարիքից։ Լերացանք, ջելացանք, այդտենց խառը իրավիճակա, մեր մոտն էլ է խառը, էլի ովշի։ Խառը կյանք ախպեր։ Դե բա այսինքն որ օրենքա փոխվում, որ պետությունը փոխվում, պրեզիդենտ, վարչապետ, մարդիկ ջահելանում են, սերանում են։ Հեսա որ պերևառոդելա, ավելի ջահելանալու եմ, գիտես ինչ եմ ասելու։ Էլի հնելու եմ, շպրտեմ ով գրկի գրկի, հմիա որ վախում ենք շպրտենք, բայց էլի չեմ վախում, շպրտում եմ, գիտես, հա։ Դե բա թե պետքա պատի արվի, բա ո՞նց։ Հետա, բա այդ իմ նկարներս որտե՞ս տես, այս ցավը տանեմ, որ այդտեն ժայելու մեծի թեմայի խոսում։ Ախպերս, հենց ասեմ։ Ասա գոնե իմանանք, այդքան պատմեցի, բայց ասեցի։ Իմ ընկերոջ մեծ տենց ընկերների տես ծանոթները էլի սենց ասեմ, պապուցի տեղը մեղը տենց տեսել եմ ու պրինցիպ ընկա, ասի պիտի գտնեմ էլի, պիտի մի հատ բան անեմ, մնացա էս էֆիրն էլ տենց էս սայթն էլ տենց բեկան։ Այսինքն ընկերոջդ մեծ ախպերների, հա։ Քես սենց ասեմ, ինձ ասա որ հասկանամ էլի, գոնե հասկանամ, միտքը հասկանամ, ծանոթի, հա, ծանոթի, դրա ծանոթի մեծ ախպերներ էին, տոլի ինգերներ էին, ջոգիր, իմզի ծանոթի, իմ սպորտային ինգերոջ ծանոթի։ Քո ծանոթի, հա, այսինքն մի ոպե, պարապը մեկ, խոսքի սպորտ զալի, քո ծանոթի մեծ ախպերները, հա, հետո։ Հա, էլի, տենց, ցույց էին տալիս մեծ ախպեր, եւ ցոր ես կողից դրուգոյ մարդ, էլի, դրուգոյ։ Հա, քո ծանոթի մեծ ախպերները ցույց էին տալիս, որտե՞ղ։ Էդի եփ ես տեսել։ Հա։ Մի կնի, հա, որ ինչ ասեմ, երկու ամիս առաջ, երկու ամիս առաջ, հա, բայց իմ ջայել վախվա նկարներն էի, թե մեծ վախվա ջայել վախվա, այն որ թուրը հաշել էի քրիստակով, բայց ի՞նչ նկար էին ցույց տվել, ու քեզ ես ասեմ, երևի դեմքը սպիտակել ասի իր ու ցած։ Հա, բայց լսիլը մի հատ բան եմ ուզում հասկանամ, ի՞նչ պատահեց է, որ նկարս քո մոտիկիդ մեծ ախպերները, որ ցույց տվին, դու արանքով տիկովիկով տեսար էլ այդ իմ նկարս։ Ի՞նչ մոմենտ եղավ, թե ի՞նչ առաջնություն եղավ, ի՞նչ խոսակցություն։ Պրոստը փորձելու են ցույց էին տալիս, բրադ։ Խոսքի հեռախոսի մեջներ նկարները, թե պրոստը ինտերնետի մեջ կամ բան էլի։ Ինչերտես ճիշտ ասած ուշադիր չեղա հեռախոսի մեջը թե ինտերնետը։ Մի ամ, ցես մի ակնթարթ, մի քանի ակնթարթ։ Մի ակնթարթ տեսել ես, մեջը տպավորվելա։ Հա, ինչ էին ասում։ Հա, իրանք իմ մասին ի՞նչ էին ասում, որ դու տեսար ես։ Ոչ մի բան, ախպերս, ոչ մի բան։ Պրոստը թերթը, իրանք էլ էին թերթը, թե իրանք ասում են մեր ընկերնա, մեր ախպերնա բան։ Ոնց որ հələ կողնովորոշվի, հա, մի հատ, հա, էլի մտաբի քոհետիկանի հիշեմ բրատըս, նշի որ բա։ Քոհետի, քոհետի նկարներ կար, որ դու ինչ որ մեկ հետ նկարած էիր, իած ծանոթ ընկեր էր տենց վիճակ։ Նկարած էի, թե նկարված էի։ Նկարած էի, թե նկարված էի բրատ։ Հա։ Ատենց։ Դες կոնկրետ չեմ էլ հիշում, էլ եմ ասում, երկու ասվա պատմությունը։ Հետո որ ասի թերթը մեն խոսում։ Չէ, մի հատ բան ասեմ, էլի, ինձ գիտես ինչն է հետաքրքիր, որ ասում է թերթը մեն քո նկարներ կա, լիքը նկարներ կային, սաղի դեմքը քո մեջ տպավորված, ա թե իմս տպավորված։ Վրա այնտես լիքը նկարներ, այնտես սաղի նկարներ չեմ ասա, այնտես պապուցի մի երկու նկար։ Թե որ ասի թերթը մեն նկարներով, բաներով քո նկարն էլ աշկովս ընկա։ Ախպերս, ես հասկանամ, դու իմ նկարս որտե՞ս տես, հիմա պարզ ասա, այսքան քեզի հարց չտամ, էլի ախպերական, ընկեր, նատուրի։ Բրադ, դե չէ։ Հենց վերև տենում եմ էլ անուշտղա ես։ Կոնկրետ ասեի, քեզի կոնկրետ քեզ ասեի։ Իմ նկարս վարչության պետել, լսի։ Իմ նկարս վարչություններում էլա խփած, լսի։ Խաղմասներում սաղ տեղերը խփած է, Facebook-ի բանը, YouTube-ներով բան, սաղ տեղերով ֆռմը, կարող է դու նմանաստում ես տղեկը թերթել եմ, որ ասի իմ աղբոր մեծ աղբերները թերթում էին, դեմքը տեսա, հիշեցի, կարա դու ուրիշ տեղ ես տեսել, նմանաստում ես տենց տպավորվել ա մեջը, դու մատ եթե ասում ես հլա հասկացի որտե ես ընդի տեսել, էլի հեռախոսի մեջ եմ տեսել, նկարների մեջ, բրատ, հա, որ ասի ռեմբա բաներ հիմի պատեր քարքարտ,
Հա, այնտեղ բան է, սևուկ է, այստեղ սիպտակ է, մախբեր, հա, այտենց մոմենտա, մոտը Չէ, 10 բրադեր, ուտենյա, այտենց, չէ, չէ, բաս իր չէ, այնտեղ մի քիչ բան է, այստեղ սիպտակած բան դե մի էլի, քեզ հետը իզ մոտը։ անգել եմ, մերնեմ քեզ, քո հետ ադուշի խոսում եմ, դու դերել ես, խորանում ես, ինձի բան ես Քեմ ասում, մերնեմ խորանը, քեզ, որովհետև ասում ես այնտեղ սևուկ է, այստեղ սիպտակած։ Զանգել եմ, որ քո հետ ծանոթանամ, քո հետ ասենք Ահան, ադուշի որ հելել ես, խոսում, դրա համար ես էլ հելի ասում ճիշտ եմ իշ ծանոթացի, պատճառով լսի, քեզի ասեմ լսի, օրենք, թե մի հատ բան ասեմ, դրա համար մարդիկ պետք է ճիշտ ապրեն, նայ մի հատ քեզի ապրելակերպի ձևն էլ արանքում մեջդ բան կանես, որ սովորես, որ ուրիշտեղ տենց բան չանես, տենց բան ուրիշտեղ խոսաս, քաքի մեջ կընկնես, լսի, համիստե ես քեզի սպրոս չեմ անը, ոչ ինտերնետով, որ ռեալ կյանքով, լսի, մարդու ախպերս, եթե ուզում ես ճանաչես, հելի ասա բարև ախպեր ջան, բարև բան, ասա ախպեր տեսա, ուզում եմ ծանոթանամ քո հետ, այդ են ծանոթացի գնա, էլ մի պատմի, անգերոջ մեծ ախպոր հեռախոսը թերթեց, դեմքը ծանոթեր, ընդե սևուկ էիր, ստեղ սիպտակ ես, գալով կենելա շատ, սիպտակ փարթամ ռոզվի գույնիա, մեռնեմ ջանիդ, հիմի նայի քեզի մի հատ բան ասեմ, արի ես քեզի ասեմ, ուրախ եմ, հաճելի է, վաղը մի սոր էլի կմտնես, լիքը կշփենք ախպերս, կլնի։ Դավաց է, վսյո ախպեր։ Հա, էլի մեռնեմ ջանիդ, որովհետև բարի նա գիշեր, ես քեզի վատ բան չեմ ասեմ, մարդու հետ ավելավա էլի պերամո ասա անունս խոսքի վար ուժա, ես ասեմ տիկոյա ուրախ եմ, ջիգյարով բան սիգնալներով, ես քեզի հետո շփենք, ոչ մի բան չեմ ասեմ։ Դե չէ, հելար ախպեր, ասում ես ապ, դե ում այդ բանը պարապը մեի իր մեծ ախպերը թերթեց, տեսա տպավոր վապ, անդեսե վեր դուստը սիպտակ ես, գալով կենել ապե, կլրիս գալով կեն, ռոզվի գույնի հանգերը, մի ոնց որ հետը նկարագրենք արդեն, ընգեր արի, ապե թուլ դու տաս չտաս, ասում եմ ռոզվի հանգեր, մարդկանց կլիրը մի սիպտակա սևակ առշտվյա, Իմը ռոզբի անգեր, դրա համար եմ ասում, մեռնեմ ջանի, դու ավելավա հելի իրար եք ծանոթանեն, շփենք։ Քֆուրով տենց մի խոս։ Ապեր ես այդ քֆուրը քեզի չեմ տալեմ, ասում պրոստը կլինի գլուխը ռոզբի ա, ցավը տանեմ։ Ես քֆուրով չեմ խոսում, հա, ցավը տանեմ։ Էդի քֆուր չի, մարդու կլինի ինքը իրա բնական բանն է, էդի քֆուր չի, ախպեր, կլինի։ Ես մարդկանց անձնական օրգանները։ Ախպեր, եթե ոչ ասենք մեկին քունեն քֆուրա, ասում եմ էդի կլիրա գալով կա ռոզվի գույնիա, պրոստը գույնն քեզի Պլիստաբի տարի որ իմանաս, ասենք ռոզվիա։ Ցախ տոշնիա, ցավը տանեմ, մեռնեմ սրտի, ցախ ճիշտա։ Կապնենք խոսանք։ Հա, էլի ախպերս, ավելավա կապնում քանս քանս դե տենեմ ես։ Ուրախ է, անունդ ո՞նց էր ասիր։ Համոյ անունս, ցավը տա։ Հա, համ ջան, ուրդու տղա էր, Չարբախ որտեր մնում, Շախբերձյան։ Չարբախ, Չարբախ։ Հա, դե համարը թլը գգրես, ցավը տանեմ, գգրես էջիս։ Կարա՞, չէ՞ գրը, կարում ես, չէ՞ համար գրես էջին, այն որ սապշեն են գրում։ Դե գնասնա։ Այ քեզի բան։ Միչեվ չասինք կլինես ռոզվիա, չգնաց մաման կունեմ։ Սա ուզում էր ճշտեր, որ ինչ գույնիա։ Ասում է քեզի գիտեմ սև էիր, հետո սևացել էր։ Սև էիր, սիպտակել ես։ Հա, սիպտական կծածողը։ Այ քեզի ագարկություն։ Այ քեզի հուրի փերի անznավորությունը, որ ասում է մի կյանք, մի աշխարհ, մի հուրի փերի Մի գանձ։ Ապեր բարիոր։ Բարև ախպերս։ Աչես գալի բրա։ Գալում եմ, գալում եմ, դուք եք գելները։ Արա սուսուս դեր ժամեր ախպեր, միջե բացածի գալու կեն ռոզվիա հոգսա բոզնելես։ Հա էլի վերը կունը։ Էտեր։ Ապես բախ գնում են ջեպը քուտո։ Էտա։ Այդտենց օրական 300 հոգի։ Դասային մանուշ հակա գույնա։ Բայց ասում ես ազիս։ Որդ եք։ Արի են քո ասած քոյի մտած տեղն եք, դստի տաքսի զանգի ախպեր։ Դե գամ ես ախպերս։ Ես ասում եմ ախպերս։ Դավայ ախպերս, դավայ ցավը տամ։ Դավայ ես։ Ագեր բայց էլի էլի ուղղ։ Անեմ։ Հան լավ իջակ։ Լավ ուզում է անի իջակ։ Վերջը թե չդիմացար, չէ՞, հելար վերև։ Քանի այս դուց։ Հեսա 5 հատ պասաժիր ունենք ախպերս, տենակ ով որդի է իշտեմ, գալում եմ, սպասեք։ Աչը, հրաչ։ Հրաչը գնաց։ Եմ որ ասման, նա գնաց մենակ։ Գնել ջան, լավ ես, մեռնեմ ջանիդ։
Ես գիտեմ, որ ասում ես, լավ եմ կյանք, դու ոնց ես ման, բայց դու չի լսում, ուստի գիտես։ Ապե, վերևն ես, թե քնել ես։ Իկ ջան, պրիվետ։ Ահա, պրիվետ, աղբել ես։ Հավատա արդեն ուզում է ասի Այնոին, այն էլ որ ասի Իկ ջան, պրիվետ, ջոգի ռեալ մարդ ես։ Պրիվետ, աղբել ես։ Ոնց ես, վերևն ջան։ Լավ, աղբել ես, դու ոնց ես, հավատանը։ Լավ, աղբել ես, ասում փարք։ Յոլա ենք հետո մելի աղբել ես։ Ընկեր, ծանոթ ենք, թե ծանոթանանք, աղբել ես։ Ծանոթանանք, ներդեն ջանիտ։ Հա, էլ ուզում եի ջոգե էլի խոսացել ենք, թե պրոստը բարձացել ես ծանոթանանք, դրա համար էի հարցնում։ Առաջի անգամն է, բրատ։ Մենք մաքուր տղեկին, լավ աղբերներին, կարևորը, որ մարդու չենք ճանաչում, ձեմից առաջերտ նայում ենք, նա կարա լավ աղբեր լինի։ Հետո ենք հետը խոսալու, ջոգում ենք նա ովա։ Դրա համար ասա աղբերս, անունդ ո՞նց է, ցավտանը։ Անունս Գրիշա, ցավտանը։ Ուրախ եմ Գրիշ ջան, ուրախ եմ աղբեր ջան, անունս Տիկո է, ցավտանը։ Գիտեմ աղբերս, գիտեմ ուրեմն քեզ։ Որդու տղա ես Գրիշ ջան։ Աբարանից եմ իմ աղբեր։ Որդուս։ Աբարանից, Աբարանից եմ։ Ա, ցավտանը։ Ես օբշի նայա ասեմ, ինգեր։ Սասունցի տղա եմ։ Վերին Սասնաշենի թոռ եմ, ճիշտ է, Պրոշան Սոխոզում ծնվել մեծացել, բայց Աբարանցի գինել եմ հարգում սիրում։ Կարգի ժողովուրդ եմ։ Հա, մեր պապերը դե եկել են Մուշից, աղբեր ես։ Սարոսել նույն ենք էլի, Սարոսել մի ժողովուրդ ենք, մերնենք ես։ Ինչ կապ չունի ով որ դուսա, կարևորը մաքուր տղա է, աղբեր, լավ մարդ է։ Որ մարկա ախրքյալակցիա վատ տղա, կան ուժեղ տղեկան, ծաղ տեղերից էլ բարև աղբեր ես։ Անունը Սենո է, Տիկո ջան աղբեր ես։ Ուրախ եմ Սենո ջան, իմ անունը Տիկո է, աղբեր ես։ Հաճելի է, Տիկ ջան։ Իմ մոտն էլ աղբեր ջան, որ դու տղա ես Սենո ջան։ Երրորդ մաս։ Որդ է, երրորդ մաս, որդ ես մեն։ Ղարել աղբեր, մայիսի 9-ի վրա։ Ուժեղ էլ տեղ ես մնամ երրորդ մասի մեջ, ասում իմ մասի։ Հատ ուժեղ կանձի գենդել կան, հա։ Կանձի գենդել գիտես, չէ՞ որ նա։ Չէ, դե, չէ։ Լավ տղեկ էլի, լավ ժողովուրդ։ Բառնում սատկեց։ Ընկերներ էր, աղբերներ էր կան, պրոստը չեմ ուզում անվերը, կան։ Հա ժալեբ գցեք, այս սխմվածներ, մեկ այսի բլոկ են, մի հատ էլի բացելու ենք, ժալեբ գցեք, հա մի ալարեք։ Հա, ասիրահունդ ոնց հա անգեր։ Սենո։ Հա, Սենո ջան, քան տարեկանը սախտել ես։ 16, Տիկ ջան։ Հա, ցավը։ Սենո մս 16 տարեկան տղա ես, շնորհքով, բայրադեշնի։ Հալեպ են քարսում 50 տարեկան, քրպում թռնում են։ Ու ժոգում ես ալդերից։ Դա ի՞նչ է։ Պապ, խոսքի պապի, պապ ու թայ մարդիկ քրտում թռնում են։ Բայց որտե բռնում տալում ենք բլդուխները, այն չի որ բան ենք անում, ատամները քաշում ենք առանց ցավա զրկող։ Քաշում ենք, տալում ենք, այնպես էլ համփամփ են անում, բլբլբ սնում են։ Սենո ջան։ Լավ ես աղբեր ես, նորմալ ես ամոտդ։ Հա, նորմալ է, Տիկ ջան, դու ասա, դու ոնց ես։ Լավ, լավ, փառք ասու աղբեր ես։ Ավլավ նախն ջան։ Սենո ջան, այն որ սեն ծաղիտ եմ էլի ասում, երկու երեք օկել հանը վերև շփեմ չար համար ենք։ Ես ընկերները սպասում են էլի աղբեր Երևանի մասին, մտածին է թամ, հա։ Էսա բանկանի աղբեր, միտեղ հա լրվի գուլատել եք, հա, իմոտ էլ է հաճելի շփեմ։ Շատ շատ լավ Տիկ ջան։ Դիգարո մեռնում ջան։ Դիգարո աղբեր։ Տղեկ ջան, իրոք տակ աղբեր, ես ասում քանի օկի կան աղբեր։ 4 օկի։ Անեմ վերը մի հատ աղբեր ջան, հա արդեն դառնա միրեք մեկը թատապ կամներից։ Հա։ Տիկ ջան, կուզես ես իջնեմ աղբերես, տղերքի հետ ժողովրդի հետ շփվի, հետո կա միանալ։ Հա, աղբերես, հետո կապով կլնենք, աղբեր, հենա երկու հոգի մնացին, այն մեկն էլ հելավ գնաց։ Հետա պրոստը պիտի փագեմ աղբերես, այ իմ ժողովուրդ էլ տակն են աղբեր, իմ հարազատները, իմ ընկերներս։ Լավ տղեկ ծաղրնդեր, ինչքան ուժեղ տղեկան։ Բանա, պրոստը տղեկից հա, զանգին հետա, որ դեթա գործերով հա։
Եսին էլ չի աչոտ եմ տալում ձեզ, պրոստ ուզում ասեմ չմտածեք առ համարել եմ ձեզի բրեյքները փակել եմ։ Բարև աղբյուր ջան։ Բարև աղբյուր ես։ Լավ ես ընկեր։ Լավ ընկեր ջան, դու ո՞նց ես։ Լավ, լավ աղբյուր ես, լավ ցավը տալ։ Ո՞վ աղբյուր ես։ Ընկեր ես, չես ճանաչում աղբյուր ես, իմանաս չի որ դիդենք ընդլայն ենք ընկեր ես։ Հա, չեմ ճանաչում, հա, ըստ երևի պետք է անունը տալ։ Հա, աղբյուր ես, հա, ցավը տան։ Հա, մեռնում ես քշատին, ինձ մարկա մի տալիս, հա, մարկա նայ։ Ոսկի դու քո վիդեոն չես բացում, անունը չես տալ։ Հա, չէ, չենք բացում, ընկեր ես, ես նստած աղբերներով, աղբյուր ես, նայ մենք։ Կարանք ընկեր ես, ես մնանք ընկեր ես, քեզի լսենք։ Բարա, քիչ է կարա, աղբյուր ես, ցավը տան։ Ցավը տան։ Ուրեմն ես մի հատ էլ բան ասեմ, աղբյուր ես։ Ասա, աղբերներին այն որ թեկուս հիմա իրանք լսում են էլ, ցավ ձեր կերածը մաստանու։ Լսում են աղբերները, լսում։ Ձեր ցավն էլ տանը, մեռնեմ ձեր սրտին, ցավի։ Բարևներ արա աղբերներին, բարևներ պրիվետ։ Բարևում աղբեր ես, աղբեր։ Ոչ աղբեր։ Բարևում։ Տղեկը կարողա չասեն դու էլ բարևի, գլխով ասեն, հա, էդ էլ արդեն մեծ բան է, էդ միゃ։ Ասին, հենց այդպես էլ ասին, հենց այդպես էլ ասին։ Ես գիտեմ, զգում եմ։ Ես Պատի ցենկով եմ տենը մտել եմ զգում իմացի։ Ուրախ եմ աստերես։ Անգեր, ասենք ոսկրած ճջոգես այդ ամեն ինչը։ Հես ցավը տանեմ։ Լավ եք, նորմալ է սա մոտնել այդ աղբյուր ջան։ Լավ, հա աղբյուր ես, кайֆոտ, անգերես, մենք էլ էտաս նստած աղբյուր ջան։ Լավ եք անում, ցավները տանեմ, էտ ամնում, անգեր, որ աղբյուրներով ուտենք, խմենք, գուլյատենք, ասենք, խոսանք, ապչունի TikTok-ի մեջ թե ռեալ կյանքում թե միտեղ։ Հա, բայց ինչ, ընկեր, էս էլ ասենք մտնում ես, լրվում ես, ընկեր, տեսնայում ես մեկ է ճոգին կախբեր։ Դու ես մեջը, Տիկ ջան։ Այդ այտենս լրվանք, ընկեր։ Լավ է կարը, ցավները տանեմ։ Այդ ասենք նստենք, քեզ լսենք, ընկեր։ Լավ է կարը, աղբյուր ջան, լավ է կարը։ Նորմալ է սաղմոտները։ Кайֆոտ, кайֆոտ աղբյուր ես, кайֆոտ ցավը տանեմ։ Դե լավ է, փառք ասու աղբյուր ես։ Կարևորը որ շարի սպորտանքից հեռու եք, աղբերներով իրար հետ եք, իրար կողեք, ով էլ բացակայա թողա, ով էլ բացակայա թողա հասնի ձեզ 100%։ Բավոնց ընկեր ես, թե Ռուսաստանա, թե Եվրոպայա, այդ կարոտն էլ մի բան անգեր, այն որ մենք էլ ունենք ընկերներ, մեկը Ռուսաստան, մեկը Եվրոպա, հա, ես լավի հասկացա, թողա հասնի բախբերս, այդպես իրարով աղբեր, լավ ընկերը լավ բանա, լավ ընկերը հալը աղբուրից է լավ բանա, բայց լավ աղբերը սա անգեր ամեն տան։ Այսօր մարտիկ եթում իրար հետ խմում են, հաց են ուտում, պաշտրոշներն են բնում, իրար ընկեր են բրի սավի տանեմ, հետո որ ֆարշը դուրս գալու ասում են օր էսի լավ ընկեր չէ, չի հասկանում որ ինքը պայլուբում ընկեր չէ, ընկեր Տիկ ջան, ասենք ընկերոջ քաղցրությունը լրիվ ուրիշ բան է, հիմա դրա ընկեր հա, հետո սկսում են իրարից սպրոսանել, պահանջել, էլի հիմա դրա մեզի բացածում ես աղբեր, դե ես գիտեմ դու գիտեք, բաբշե եմ ասում ընկեր, ես քեզ չեմ բացածում, ես բաբշե եմ ասում, ես ձեզի ոչ թե բացածում եմ ընկեր, ինձ զեվիա ոնց, այլ բաբշե ասում եմ ընկեր, խոսացում եմ որ գնաց ընկերներից, որ բացակա ընկերներ բան է, դրա համար ասի խոսացի, թե ճոգից ավարտ։ Անձի որ մնար ախպեր ես, քեզի կասեի ուրախ, անձի որ մնար կասեի ուրախ էր, հաճելի էր, դուք նստեք լսեք մարդ կա։ Հա, հա, ճոգից ասեի։ Բաբոս ախպեր ես, Աբրիս ախպեր ջան, այնը։ Անուշ խմեք, Անուշ ախպերներ ջան, հա, հա, ցավը տանը։ Լսում եմ չխոցի ձայնը դաժե։ Վերնեմ սրտիտ, հա, լրված ենք ընկեր, ստե մեր համար լրված ենք, Տիկ ջան, դու լավ ես արել։ Այդտենց էլ գույլա տարեք, ցավները տանեմ։ Վերնեմ եք ես ախպեր։ Վերնեմ սրտիտ։ Բացի ծախբերն էլ կան ապեր, հանենք վերևն է թելտենանք։ Անուշ, Անուշ ախպեր ես, այն որ անպայման չի կենած ասեիք, որ ստել լսվեր, որովհետև ստել կարող է մի հա դե ընկեր, դա ասեք, կարևոր իրար աշկերի մեջ նայելով չխտստում եք, արդեն խմում եք, դա ամեն ինչ է։ Բավոնց, բավոնց ախպեր ես, արի գունդ ես, ցավը տանեմ, բարև ախպեր ջան, ո՞նց ես Տիկո ջան, լավ ցավը տանեմ, դու ո՞նց ես, լավ եմ, մերսի ցավը տանեմ, ծանոթ չենք Տիկ ջան, հելելը մի հատ ծանոթանանք, կարև եմ երկու բար խոսանք, շփվենք դուրս կամ ծանոթանք, լավ է սարե, կարևոր է դի ամենա լավ բանն է, ամենա ճիշտ մաքուր բանն է, ախոս մարդիկ իրար է ծանոթանում, շփվում են, ծանոթ ո՞նց ախոս, ամենս նաունս Դանիելը, ուրախ եմ Դանիել ջան, ուրախ եմ ախոս, թողեք հետ մեր ծանոթացի ախոս, նայ
Նստած են տղեկան դեր, ու ճիշտը վերեմ։ Տարտը ժողովուրդ, բայց չէ վերեմ։ Սիրուն չի հնը մենակնձի բարը մեկ տալում ծանոթանում եք աղբերս, ընդեն ծանոթացել։ Ճիշտ գոյություն ունի։ Հա դե դրա համար սկզբնական ասի բարի գուն ձեզ, քեզ էլ հարցերի ոնց է։ Բարի գուն աղբեր, բարի գուն։ Տղեկին էլ հետա։ Տղեկին էլ բանը շփեք։ Աղբեր։ Դամը ջան ու դու տղաս։ Բաբշե արմատներով աբարանից եմ։ Բայց դեմ մնում Երևան կամ էլ դուրսն եմ էլի։ Չէ, դենց ասի ստեմ մնամ, ստեն որն է, Երևան թե Երևան։ Երևան։ Հա։ Ածավը տամ։ Լավ է ասում, ախր ճիշտ է ասում։ Կարևորը ճիշտ աբրում ես մաքուր։ Ինչ կապ ունի ու որտե՞ղ եմ մնում։ Հա։ Ես ցավը տամ։ Դու լավ ես Տիկ ջան, առողջական։ Լավ, լավ, աբրես ախպերը, սաղ լավ է։ Հավատա, սաղ լավ է, սաղ ճիշտ է։ Ինչքան լավ տղա, մաքուր տղական, ես իրանցով ուզի լավ եմ ասում ախպերս։ Հավատա։ Հա, Տիկ ջան, հաստատ։ Ուրախ ենք, ախպեր։ Լավ մնացեք, ցավը տանեմ, նորմալ է։ Ուրախ ախպերս, երկու օքի էլ կան, հանեմ վերև ախպեր, որ։ Հա, դու հա, սա հասկանալի է, ցավը տանեմ։ Երկու բար շփենք, որ պետք է փակեմ ախպեր, ես դեմից էլ ասել եմ, էլի, որ պետք է անփորձանք եղեք։ Եմ ուզում արհամարեմ, կարայ ախպեր, լիֆտը խփանեց, զբրոս են տալում, դրանով էլ լիֆտը դրե։ Էտապն եկավ, էտապը գնաց, էտապը դես ուլյատրել եմ, հանեմ, ճոշմ։ Հələ բարանյոկի չեմ խոսում, որ ես մանկապարտեզ բարանյոկով եթեմ, հա, այսպես բաներ չեմ խոսում։ Ուրախ եմ, մեռնեմ ջանից, ուրախ եմ։ Հա, Տիկ ջան, դու լավ մարդ ես, ցավ։ Բոլորը քուփ չեն տակ ու հետևից ոչ էլ վատ բան խոսան, ոչ էլ վատ բան ասում։ Հա, ցավը տանեմ։ Ուրախ եմ, լավ մնացեք, անփորձանք եղեք։ Ցավ է, ցավը տանեմ։ Դու էլ ախպերս, տեսնում։ Մեծ մեկ կուլտուրական եմ կարամ խոսամ ժողը մեկ ընդեր հաջողի տեղը ստեսուն եմ ասում։ Միդեն բանա, ես որ դպրոց չեմ գնացել, կուլտուրական չգիտեմ ստեսուն բան։ Ինչ կարտիկ ջան։ Դանի ցավություն ախտես դու ասա ցավություն։ Բան չեն անոր ասենք դու ախմեր։ Հա նորմալ ասա։ Հա ախտերցան։ Դե լավ է։ Ես էլ էտա ասի մտնեմ TikTok գուլյատ ելնենք, չնայած գուլյատ ելանք, ընկերներից է զանգին ուշտում եմ ես Երևանի մասիվ, հա, հեսա մի հոգ էլ կա, հանում եմ վերը բարե բալում սանը թագեմ ախպերս ազջան։ Նորմալ ասա։ Ախտե ես էլ անգեր ելնեմ։ Բարե որը տոշնի հասել ես տուն, տոշնի հա։ Հա անգերս, հա։ Դե լավ է, բարկ ասում, հաղա էտա զանգով խրմի Ավին հաջողություն ունենք։ Մենք մեր ախպերն ու բա։ Ապե զաբրոս են տվել։ Չմտածեն արհամարեցին, էլի։ Շրի վրա եմ, որ պետք է եթամ։ Հրաչ։ Հրաչ ջան, բարև ախպեր։ Բարև, բարև, ո՞ բարև։ Ո՞նց ես ծավը տանը։ Լավ, լավ, դու ո՞նց ես ախպեր ջան։ Ո՞նց մեղմ ես։ Ծանոթ ենք Հրաշ ջան, թե ծանոթանանք։ Դե հայ մեյ։ Հա։ Ալ առնց հետս Ադուշի խոսացիր, ես ժոգի իրար այդ մանկապարտեզ են գնացել բոզը։ Դե թարավ բամակի բոզը ախպեր։ Այնց հետս Ջիգյարով է խոսում, ես ժոգի իրար այդ մանկապարտեզ է գնացել։ Էդ ախպեր։ 10-20-ը լավ թողու մեջը մի հատ բոզի տղել, էլի գալըմ, ախտում է, ոչինչ։ Տիկ ջան, դե մենք ելնենք, մեռնեմ քեզ։ Ես էլ եմ փագում, ցավները տանեմ, ախպերս, նայ։ Լավ մնա, Տիկ ջան։ Դու էլ ուտեմ սիրտը, դուք էլ սաղ ախպերներով։ Գիտե կուզենակ համաները գրեք ախպեր, վաղը գզանգվեմ կապով կլնեք։ Եթե կգրեք կապով կլնեք, չէ՞ զատու էլ իմ ախպերներն եք իմ ախպեր։ Սյո, հա, բա ոնց ընկեր, բա ոնց ախպերս։ Էտա լավ մնաց, ավը տանեմ, կապի մեջ, ընգերս, մեկ մեկ մտնում, սենց վարում հելնում ենք, ընգերս, սենց լավ են ես, աղբերս, միշ սենց, ավրս, ավրս, աղբերս, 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 լավ մնաց, էց, ավը տանեմ, դու էլ, դուք էլ, աղբերս, դիգյարով, դավայ, աղբերս, դավայ, դավայ, աղբերս, դավայ, ավը տանեմ, փարկած ու մարջի խփեց ես դիտած բանանենք։ Գնալ ջան,
Այդ աղբերս Սեֆիրը փագեմ։ Ժողովուրդ, աղջիկներ, ընկերներս, աղբերներ, աղջիկներ, բանալեք օֆիսի մասնաճյուղ բացեք, հա, լրվացեք, մա տեսամ ընկերներ կան, մա տենամ կամ։ Բարդ կամ մեր ընկերներից էլ, ինձ ընկերներին ոչ չեմ կարա մերժեմ, զանգինասին արի, բայց եթամ։ Բանալեք, հա, մասնաճյուղը բացեք, լրվսե գուլատելեք, գնել ջան, դու էլ ժողովուրդից հետա տեղ կա, գնա անդե գուլատելի, գնել է իմ ընկերնա, ուժեղ տղայա, լավ տղայա, երեխեք, սաղդ պատվիսկա տվեք, գնել ջան, տես ժողովուրդից ով, պատվիսկա տվեք սաղդ, իմ հարազատներ, դուք չեք իմանամ ովը, ախար հոպար չեր իմանամ ով ես, որ իմանան սաղին գմորանան, քեզի կհիշեն, պատվիսկա տվեք, հա, բան արեք, գգանձը տակից կամ քննի վերևը գնստի կամ տակից ձեզի գլսի բան արեք, հետա մի ժամ, երկու ժամ, պրամ կամ, ձևեր, ճասով, մերնեմ ձեզ։